Vivaro Express-i hamecish, minchev 200% het kashish. Արգել դատանան, ես ճիշտ ասած ակնկալում եմ, որ այսօրվա դատական նիստին ներկայացվել է դիրքորոշում, հա, այսպես ասած դատանին օգնելու նկատառումով, բուժողները գուցե ներկայանան դատական նիստին եւ քուշեն դատանին, թե կոնկրետ քրեական գործի նյութերում որտեղ է հատկացված այն դատավարական հաստատուղթը, որի ուժով իրենք բուժող են համարվում այս պրոցեսի ընթացքում։ Պարոն Ադամյանը ձեզ ներկայացրեց նմանատիպ ցանկ, թե որ անձը քրեական գործի նյութերում, առկա բորհատորի որ գործերթում, առկա փաստաթղթով է համարվում դուժող։ Այդ փաստաթղթերի նույնիսկ ֆանցիկ ուսումնասիրության արդյունքում դատարանը կարող է համոզվել, որ նշված անձանցից ոչ մեկ դուժող չի ճանաչվել սահմանադրական կարգի տապալումից։ Այսպես ձևակերպենք, առկա եղել առուցված քրեական գործ, քրեական գործը վերաբերվել է զանգվածային անկարգություններին, հետագայում դրանցից գործը առանձնացվել արդեն չգիտեմ սպանությունների վերաբերյալ դրվագներով, առանձին առարկների վերաբերյալ դրվագներով եւ յուրաքանչյուր անձ ուժող է ճանաչվել ուղղակիորեն այն առարկից, որով իրեն անմիջականորեն վաճառվել է կամ կարող է վաճառված լինել վնաս։ Քրեական դատավարության շատ պարզ պահանջ։ Եվ քանի որ քրեական գործի նյութերում չկա որևէ այդպիսի որոշում, որի մեջ վաճառաբանություն կա նմանվել, այս հարցին անդրադառնալուց դատարանը ուզի թե չուզի պետք է պատճառաբանի, թե ինչի է սանձին կարող են լինել դուժող կամ ինչի է սանձին դուժող չեն։ Այդ պարագայում դատանին խնդրում եմ, որպեսզի որոշմամբ անդրադարձ կատարել, եթե դատանը այն ամենայնիվ կգտնի, որ այս սանձին դուժող են սահմանադրական կարգի տապալումից, դատարանը պատճառաբանի, թե քրեական դատավարության այդ ինստիտուտը և դրա վերաբերող նորմերը ինչ չափով են կիրառելի դեպքի հանգամանքների վերաբերյալ։ Ինչի եմ սա ասում, որովհետև այն պարագայում, որ հատուկ քնչական ծառայությունը առ այսօր չի կարողացել կոնկրետացնել, թե կոնկրետ անձանց մահվան, վնասման, գույքի վնասման հանգամանքները ինչպես են առաջացել, դեռևս ոչ մեկ չգիտի դրա մասին։ Չի կարող և անմիջական, և միջնորդավորված որևէ կապ լինել որևէ այլ անձի հետ։ Այսինքն նախապես պետք է ապացուցվի կամ լինի վարկած հիմնավորված եւ դատարան ուղարկված վարկածա, ոչ թե ուղարկի օդում հնչեցված, որ այս անձը կոնկրետ ուժել է այս գործողության արդյունքում, որովհետեւ ինչքան էլ ցավալի իրադարձությունների հետ գործ ունենք, կարող են լինել բազմաթիվ վարկածներ, որոնցից ոչ մեկը ոչ հաստատվել է, ոչ հերքվել։ Անձը կարող է ուժել ոստիկանի գործողության արդյունքում, կարող է ուժել պետական որևէ ուժային կառույցի ներկայացի գործողության արդյունքում, կարող է ուժել իր գործողությունների արդյունքում, կարող է ուժել իր հետ կանգնած մարդու գործողությունների արդյունքում, երրորդ ուժերի միջամտության արդյունքում։ Այսինքն հատուկ քնչական ծառայությունը առ այսօր որևէ այսպիսի հարցի պատասխան չի տվել, մի դրվագով մի քիչ տապեցին մեղադրանք առաջադրեցին, հետո այդ գործը տենց կորավ կապված Կեղան Պետրոսյանի հետ։ Այսինքն ինչ եմ ուզում ամփոփելով ասել, հարգել դատարան, որ այն պարագայում, երբ որ ոչ մեկին հայտնի չի այդ հանգամանքները ինչպես են եղել, չի կարող որևէ անձի մեղադրանք առաջադրվել, եթե խոսքը միայն այս պրոցեսի մասին չէ, չի կարող որևէ անձի գործողությունները առաջացնել նման հետևանք, եթե պատճառական կապ, թեկուզ հեռավոր, որևէ ձև նախանշված չէ։ Մեղադրական եզրակացության մեջ կամ են գործի բազմահատոր նյութերում, որը ձեզ ներկայացվել է։ Այդ պարագայում ողջ ամիտ է հարգելի դատարան, որ մենք այս քննությունը, ինչքան էլ կան իրավական շատ այլ խոչընդոտներ, շարունակենք դատավարության այս մասնակիցների կազմով, այսինքն անվաստանյալների և պաշտպանների և դատարանների մասնակցությամբ, վերջերս ծանոթանում էին նաև քրեական գործի նյութերին դատարանում և նաև դատանի աշխատակազմի աշխատանքներ շատ թեթևանա, որտեղ հարկադրված չէ կլինի հատորներով ծանոթություններ ուղարկել այն անձանց, ովքեր ոչ իրավաճապ մասնակցություն են ունեցել այս վարույթին։